Multiplication ամենագուներ ողջունները իմ տաղանդավոր փոքրիկներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, եւ ձեզ են ողջունում Քերրի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամները ու ժամապահ Քերրին։ Ժամապահ Քերրի ողջույն։ Ինչալոս նամակների մեջ դուք երբ որ ողջունում եք ժամապահ Քերրին, նա շատ է ուրախանում։ Տեսեք ինչ, այսօր էլ մենք հայտնվել ենք կախարդական փոստարկղ էջում, փոստարկղի մոտ, եւ ինչպես նշեցի, ձեր նամակները շատ են, այս շաբաթը որոշել եմ մի քիչ շատ անդրադառնալ ձեր ծրարներին, նամակներին ու նկարներին, շատ-շատ։ Միայն ուրբաթորը չենք հասնի, ովքեր նամակներ են ուղարկել սիրելի փոքրիկներ, հիմա էկրանների մոտ ուշադիր սրտադրով սպասեք, քանի որ կարող է ձեր նամակն էլ հայտնվի իմ ձեռքի տակ։ Ես միանգամից անցնեմ նամակներին, քանի որ քիչ հետո պետք է գնանք մուլտաշխան, մի զվարճալի հետաքրքիր մուլտֆիլմ դիտենք։ Պատրաստ եք, քաղաք Եղվարդ, Շիրակի փողոց 2-27, Անուշ Սոսյան։ Անուշ Սոսյան, ճիշտ ընթերցեցի։ Եթե նամակ ունենա, ապա փոքրիկ իր ազգանունը ավելի ընթերնելի կգրի։ Այսպես նամակը, սա նկարները, խնդրեմ, ինչ է գրում փոքրիկը։ Բարև ձեզ, Քերրի մուլտիկնիկ։ Ես նաև բարևում եմ ժամապահ Քերրուն, ժամապահ Քերրի, ողջույն քեզ, նաև ձեզ է ողջունում սիրելի փոքրիկ։ Իմ անունը Անուշ Սոսյան է, ես սովորում եմ 3-րդ դասարանում, ես 8 տարեկան եմ, ես ուղարկում եմ իմ նկարներից մի քանիսը, ամեն օր նայում եմ ձեր հաղորդումը և նկարում ձեզ հետ միասին։ Ապրես դու, Անուշ ջան, հիմա իր Անուշի, Անուշ նկարներին եք տեսնելու։ Աղվեսը, ահա, այս չարաչիչի ջղային աղվեսը, հավերի ետևից է եկել երևի թե։ Ո, մինյոնները ուր էին փախչում, Քերրի, տեսնում ես, որ ինչպես են փախչում մինյոնները։ Ահա նրանք, այս չարաչիչի մուլտիպլիկացիոն կերպարները։ Հետո, մկնիկը պանրիկով, և ևս մեկ աշխատանք, սպիտակ արջը։ Ինձ դուր եկավ քո աշխատանքները, դրա համար այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Լավագույն աշխատանքները միշտ ուղարկում ենք կախարդական փոստարկղ մուլտ աշխարհի հերոսներին։ Անցնում ենք այս փոքրիկ ծրարին։ Արարատի մարս գյուղ Նորաշեն, Միասնիկյան փողոց տուն համար 3, Հովանիսյան Վարսիկ։ Գուցե դա մայրիկի անունն է կամ տատիկի, հիմա նամակում կընթերցենք փոքրիկի անունը, ահա նամակը, ոո, երկար բարակ նամակ։ Բարե ձեզ, ձեզ գրում եմ փոքրիկիս խնդրանքով, մայրիկն է ասում, ու փոքրիկի լեզվով շարունակում եմ, բարե իմ շատ սիրելի Քերրի մուլտիկնիկ, մենք ես շատ ենք սիրում և շատ ենք ուզում, որ մեր նկարները ցուցադրեք հաղորդման ժամանակ։ Մենք, այսինքն 2 փոքրիկ են գրում, իրենք զույգ բալիկներ են, 5 տարեկան, և չեմ կարող չնկարագրել այս համով փոքրիկներին, թե ինչպիսի անհամբերությամբ են սպասում հաղորդման սկսելուն, և լուր ու սիրալիր հետևում են։ Ապրեք դուք, ուրեմն ինչ-որ մի բան Քերրի մուլտիկնիկը փոքրիկների համար անում է։ Շնորհակալություն։ Շատ եմ խնդրում, որ ցուցադրեք նկարները, քանի որ շատ են սպասում իրենց ինչին, իրենց նկարներին, քանի որ ուրախանան։ Ամեն նկարի սխալ կամ ոչ գեղեցիկ դետալի դեպքում շատ են նեղ սրտվում։ Ասում են, Քերրի մուլտիկնիկը հոչի ջղայնանա։ Չէ, Քերրի մուլտիկնիկը ոչ կարող է ջղայնանա։ Իսկ մյուս եղբայրը ասում է, որ Քերրին բարի է, ապրես դու, չի բարկանում ոչ մի նկարի վրա։ Կխնդրենք ներքոյշյալ համարով ինչ անել, ասել թե երբ է եթեր գնալու։ Ես ավելին կասեմ, YouTube-յան մեր էջում, մուլտիկնիկ YouTube-յան էջում միշտ կարող եք գտնել մեր յուրաքանչյուր հաղորդում։ Բաժանորդագրվեք YouTube-յան էջում, իսկ ես ցուցադրեմ այս հանճարեղ փոքրիկների աշխատանքները։ Տեսեք, ահա այն, տեսեք ինչ մանկական գույներով և ինչ գեղեցիկ մտածելակերպով, դուք չէ որ նրանք 5 տարեկան են, այդպես պետք է նայել, շատ գեղեցիկ է, ապրեք,
մանավան տնակը ինչ շատ դուր եկավ, մյուս աշխատանքը զգուշությամբ բացում ենք, իսկ այստեղ կապույտ խրճիթն է, երևի ձմեռ է, դեր ծառերը չեն ծաղկել, տերևները դուրս չեն եկել, երևի մուտիկնիկին շատ դուր եկավ ձեր աշխատանքը, ապրեք, այդպես շարունակեք, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, ահա, խնդրեմ, գնաց, այն մուլտերոսները կտեսնեն, կզարմանան, թե դուք ինչ լավ եք նկարում, հաջորդը, քաղաք Եղվարդ, Շիրակի փողոց, ես անդրծել էի, Մերի Սոսյան, երկու նամակ է ուղարկել, Մերի Սոսյանը, Քերին ասում է այո, մեկ ուղարկեք, որպեսի մյուս փոքրիկների նամակներն էլ կարողանանք ծուցադրել, բարև ձեզ, Քերի Մուտիկնիկ, ես 6 տարեկան եմ, քո նամակ արդեն ընթերցել եմ, սովորում առաջին դասանում, ես ձեզ ուղարկում եմ երկու նկար, շատ լավ ես անում, որ ուղարկում ես երկու նկար, աղվես էլի, ախ դուք մտածում եք, եթե ձեր նամակը չեմ ընթերցում, շատ արագ երկրորդ նամակն եք ուղարկում, հա, աղջիկը անտառում, վերջ, այս ծրարդ էլ գնաց կախարդական փոստարկը, անցնենք մյուսին, էլի ունենք, ու շատ ունենք, Քերի, ու դեռ երեք նամակ ունենք, պետք է շատ արագ ընթերցենք, որպեսզի գնանք մուլտաշխարհ, դիտենք մեր այսօրվա մուլտֆիլմը, քաղաք Երևան, Դավթաշեն թաղամաս, 4-րդ թաղամաս, 30 շենք, 36 բնակարան, Վասենցյան Այիդա, Դավ նամակը, նամակը, փոքրիկ նամակ, այսպես բացում ենք, բարև Քերի Մուլտիկնիկ, բարև, ձեզ գրում է Վասենցյան Այիդան, 6 տարեկան, ես ձեզ շատ սիրում եմ, և բաց չեմ թողնում ոչ մի հաղորդում, շատ լավ ես անում, խնդրում եմ նկարել արքայադուստը, դե ես արդեն հասկացա, ինչ առաջադրանք եք տալիս, իմ փոքրիկը, թող հասկանա, որ մենք բոլոր առաջադրանքները, արդեն ես մի քանի անգամ ասել եմ, որ կատարելու ենք ամռանը, շատ շուտով մենք այբենարանին ենք անցնելու, ըստ այբենարանի տարերի նկարելու ենք մուլտիպլիկացիոն կերպարներ, տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ է նկարել, վայ, երևի թե զանգակներ են, ապրես դու, հաջորդ նկարը, որն է, այ որ այսպես ծալում է, ժամանակ է գնում, այ քեզ, այ քեզ, ահա, սա մեր փոքրիկն է, Այդան է, թե արքայադուստը, երևի թե Այդան է, ինքն իրեն է նկարել, մյուս աշխատանքը, ես ձեր լավագույն մի քանի աշխատանքներն եմ ցուցադրելու, մյուսները արդեն մուլտաշխարհի հերոսները կնայեն և ձեզ բարձր կգնան, ուսիք ինչ գեղեցիկ բու է նկարել, ապրես դու, գերազանց, այդպես գերազանց գնատելով քեզ ուղարկում եմ քո նամակն ու նկարները կախարդական փոստարկը, որպեսզի երկու ծրար էլ բացենք, իսկ ով է որտեղից, Միրզոյան Լիա, Ստեփանյան փողոց, քաղաք Կապան, հարազատներ, ողջույն ձեզ, այսպես նամակը, նամակ ունի, եթե նամակ ունենակ ընթերցենք, եթե ոչ, այո, նկարի ետևում է, ես Լիա Միրզոյանն եմ, Հարությունի, քաղաք Կապանից, Մելիք Ստեփանյան, 12-ի 2, Քերի Մուլտիկնիկ, ես 6 տարեկան եմ, 6 տարեկանի համար այսպիսի գունեղ աշխարհ, աբստրակտ նկար է, այս գունեղ մանկական, շատ լավ է, հաջորդ նկարը, այ բենարանը, այսպիսի գեղեցիկ գրքույկ, այն ուղարկում եմ կախարդական փոստարկը, վերջին ծրարն եմ դրանից հետո բացում, նոր կարող ենք գնալ մուլտաշխարհ և դիտել մեր այսօրվա մուլտիպլիկացիոն ֆիլմը, Լորու Մարս, Քաղաքտաշիր, գյուղ, Պրիվալնոյե, Սարգսյան Էրիկ, երևի թե ճիշտ եմ ընթերցել, Էրիկ ջան, հիմա նամակը ընթերցեմ, ավելի հասկանալի կլինի, այսպես նամակ, նկարի ռոբոտ ձնեմարդ է նկարել, պատկերացնում եք, Տաշիրի Շրջան, Պրիվոլնոյե, Սարգսյան Էրիկ, ինչ է գրում, սիրելի Քերի Մուլտիկնիկ, ես շատ եմ սիրում ձեր հաղորդում, ամեն օր դիտում եմ և ձեզ հետ միասին նկարում, խնդրում եմ նկարեք մուլտ ավտոմեքենա, ես 6 տարեկան եմ, ապրես 6 տարեկանի համար այսպիսի գեղեցիկ ձեռագիր ունես, հիմա ես ուզում եմ քո ռոբոտ ձնեմարդուկ ինչ ցուցադրել, քո մանկական երևակայությունը շատ հեռու է գնացել, և այս երկու աշխատանքներին, կապույտ վագրը երևի թե, իսկ սա նապաստակ, նապաստակն ու նապաստակիքները, ինձ միշտ դուր է գալիս փոքրիկների երևակայությունը, նրանք սահման չունեն, վերջ, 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 կարծես թե հասցրեցինք նամակները ընթերցել, այս նամակները արդեն
կընթերցեմ ուրբաթ օրը, սիրելի փոքրիկներ, ում նամակը չեմ ընթերցել, համբերությամբ սպասեք, ուրբաթ օրը անպայման կընթերցեմ։ Քերի, ժամանակն է, ես մեր ժամանակն է։ Գիտեմ այն փոքրիկները, ովքեր սպասում էին, որ այսօր թե ինչ մուլտիպլիկացիոն կերպ արենք նկարելու, վաղը կհանդիպենք, վաղը ձեզ մի շատ հետաքրքիր սպորտային մուլտիպլիկացիոն կերպ արեմ սովորեցնելու նկարել։ Դուք պատրաստ եք? Դա վաղը, իսկ այսօր պատրաստ եք հրաժեշտի։ Այդ որ ուզում եք ձեր նամակներ, երբ որ ընթերցում եմ այդ հաղորդումները կամ անցած հաղորդումներ դիտել, Քերի մուլտիկնիկը կառաջարկի, որպեսզի մեծերին խնդրեք, բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջում, մեկ օր շուտ դիտել մեր հաղորդումները կամ անցած հաղորդումներ։ Այսքանը իմ լավ բարեկամներ, ժամապահ Քերին, մեր մուլտ աշխարհի հերոսները և Քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս։ Զինվեք ձեր մատիտներով, վաղը կհանդիպենք։ Այլ ուլդը։ Bamba zippa, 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 bamba zipp